Ալիևը լինելով լուրջ ստրատեգ, լուրջ ռազմավարական մտածողություն ունեցող մեկը, ստեղծել է իրավիճակ եւ ունի այնպիսի դաշնակից Հայաստանում, այնպիսի ֆանտաստիկ հեքիաթային մասշտաբների դաշնակից, որ երբևէ մարդկության պատմության մեջ չի եղել, որ զոհը եւ գիշատիչը, պատկերավոր ասած, դաշնակցեն իրար հետ զոհի տոտալ ոչնչացման առումով։ Եւ դաշնակիցները հանձնում են ուրախաբար, եւ դա ներկայացնում են որպես նորմալ բան, երկիրն են հանձնում, ազգային ինքնությունն է արդեն հանձնվում։ Եւ ինքը հայտարարում է, ընդ որում ինքը շատ անկեղծ է եւ շատ ազնիվ եւ շատ ճշմարտախոս է իր անելիքների մասին իր բոլոր հայտարարություններում։ Ինքը ասել է Զանգեզուրի միջանցք է լինելու, ինքը ստեղծել է Զանգեզուրի միջանցք, միջանցքը արդեն կա։ Ֆիզիկապես հիմա շուտով կիրականացվի։ Այս ռեժիմը դեռ շարունակում է փաթեթավորել, թե այդպիսի բան չկա։ Այս ռեժիմը հերքում է, թե գալու են ադրբեջանցիները, բայց իրենք անպայմանորեն գալու են։ Անպայմանորեն գալու են։ Դա չկա սցենար, որում իրենք չգան։